հարգելի նախագահողներ, հարգելի աջակցամարորներ, լրագրողներ, ներկաներ, ներկայացնելով մեր 2022 թվականի բյուջեի նախագծի վերաբերյալ մեր զեկուցումը, կցեի հայտնել հետեւյալը։ Հայաստանի Հանրապետության Արտարադրության նախարարությանը ծրագրերի իրականացման նպատակով 2022 թվականի պետական բյուջեի ղեկավարով նախատեսվել է 23 միլիարդ 288 միլիոն 283 000 դրամ՝ ներառյալ Եվրոպական միության բյուջետային աջակցության ծրագրով հատկացված գումարները։ Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքով նախար庁ին հատկացվել է 20 միլիարդ 663 միլիոն 985 հազար դրամ, որը հետագայում ավելացվել է ևս 5 միլիարդ 708 միլիոն դրամով Հայաստանում արդարադատության ոլորտի բարեփոխումների իրականացման աջակցելու նպատակով եվրապ, Եվրոպական միության բյուջետային աջակցության ծրագրով նախատեսված գումարների հաշվին 2022 թվականի նախատեսված գումարներով նախար庁 կողմից իրականացվելու է պետական բյուջեի 8 ծրագիր, ընդ որում կապիտալ բնույթի ծախսերը կազմում են 3 միլիարդ 770 միլիոն դրամ, քրեակատարողական հիմնարկների հիմնանորոգում, տեխնիկական հագեցվածություն, պրոբացիայի էլեկտրոնային հսկողության ցարքեր, հարկադիր կատարման ծառայության տեխնիկական հագեցվածություն։ Այս ծրագրերի Խաղաղացիական կառավարման ակտերի գրանցում ծրագրի գծով 2022 թվականին նախատեսվել է 156.400.000 դրամ, այսինքն 2021 թվականի համեմատ նախատեսվել է 174.100.000 դրամով իջճումար, ինչը պայմանավորված է արդարադատության նախարարության կողմից իրականացվող օպտիմալացման գործընթացներով։

Մինչև 2023 թվականը նախատեսում է հիմնադրել ևս 3 միասնական գրա սենյակներ Վանաձոր, Արմավիր, Աբովյան քաղաքներում։ Արդարադատության ոլորտում քաղաքականության մշակման, ծրագրերի համակարգման, խորհրդատվության եւ մոնիթորինգի իրականացման նպատակով 2022 թվականին նախատեսվել է 1 միլիարդ 698 միլիոն դրամ։ 2021 թվականի համաձայն ծրագրի գծով ծախսեր են նվազել են 103 միլիոն 500.000 դրամով, ինչը պայմանավորված է ապահովատրման միջոցների հաշվարկման գծով միասնական սկզբունքի կիրառմամբ։ Ծրագրի շրջանակներում իրականացվելու է 3 միջոցառում. նախ նախարության պահպանում, անձնական տվյալների պաշտպանության կազմակերպության աշխատаվարծ, հիմնադրամի պահպանման ծախսեր։ 2022 թվականի ընթացքում ծրագրի գծով նախատեսվում է իրականացվել դատական եւ իրավական բարեփոխումների 2019-2023 թվականների ռազմավարությունից բխող գործողությունների ծրագրով նախատեսված միջոցառումների 20%ը եւ ապահովել հակակոռուպցիոն ռազմավարության եւ դրա իրականացման 2019-2022 թվականների համանված միջոցառումների 70%ի կատարումը Մասնավորապես նախատեսվում է ապահովել ռազմավարությունից բխող 340 իրավական ակտերի նախագծերի մշակում, 4800 պետական փորձագիտական եզրակացությունների կարգիքների դիրքորոշումների դրամադրում։ Անձնական տվյալների պաշտպանության նպատակով հասարակության իրազեկվածության նպահ, համար 2022 թվականին նախատեսվում է դրամադրել 220 խորհրդատվություն ապահովել անձնական տվյալների մշակողների ռեգիստրի վարումը։ Մյուս ծրագիրը՝ Դատական եւ Հանրային Պաշտպանություն, այս գծով 2022 թվականին նախատեսվել է 1 միլիարդ 28 միլիոն դրամ, ինչը ģերազանցում է 2021 թվականի ծախսերը 356 միլիոն դրամով։ Լրացուցիչ գումարը նախատեսվել փորձակհնությունների ծառայությունների ձեռբերման նպատակով, միաժամանակ ապահովելով առաջադրված հարցերի ընթանոր քանակի մեջ փորձակհնությամբ լուծված հարցերի 90% տեսակարար կշիռ եւ նույն հարցի վերաբերյալ կրկնակի փորձակ նույնության կրճատում մինչև 8% Ձրագրի շրջանակներում նախատեսվում է ապաովել օրենսդությամբ սահմանված դեպքերում քաղաքացիներին անվճար իրավաբանական ծառայությունների տրամադրում՝ վարույթ ընդունված 16854 գործերի գծով։ Այս նպատակով 2022 թվականին նախատեսվել է այնքան, ինչքան 2021 թվականին 417.400.000 դրամ ծրագրով նախատեսված 34 միլիոն դրամով նախատեսվում է ապահովել ցնանկության կառավարիչների փոխատուցումները 500 ցնանկության գործերի գծով Խриаկատարողական ծառայություններ ծրագրի միջոցները 2022 թվականին նախատեսում է ուղղել քրեական պատարողական հիմնարկների օպտիմալացմանը եւ արդիականացմանը, ազատությունից զրկված անձանց պահման պայմանների բարելավմանը, վերասոցիալականացման միջոցառումների իրականացմանը, դրամատերվող բժշկական օգնության եւ սպասարկման որակի բարձրացմանը, պրոբացիայի ինստիտուտի զարգացմանն ու արձանագրված Այս ծրագրիցով 2022 թվականին նախատեսվել է 14 միլիարդ 930 միլիոն 800 հազար դրամ, որից մոտ 2 միլիարդ դրամը Եվրոպական Միության բյուջետային աջակցության ծրագրով նախատեսված միջոցներից։ 2022 թվականի հունվարի 1-ից դաթարեցվել է Կոշ և Հայաստան քրեականատարողական հիմնարկների ղործուներությունը, տնտեսված միջոցների մի մասը 2022 թվականին ուղղվելու է աշխատողների վերսնահաշվարկների եւ օրենքով նախատեսված գումարների վճարմանը, միևնույն ժամանակ հաշվի առնելով պրոբացիայի շահառուների թվականակի ավելացումը եւ պրոբացիայի ծառայության ղործարույթների ընդլայնումը, տնտեսված գումարների մի մասն էլ ուղղվելու է պրոբացիայի ծառայության պահպանման ծախսերի 50 պլաստիկային միավոր ավելացնելու նպատակով 2022 թվականին պրոբացիայի ծառայության գծով նախատեսվել է 676.254000 դրամ։ Ազատությունից զրկելուն այլընտրանք հանդիսացող նոր ճանապարհ տեսակների եւ խախանման միջոցների արդյունավետ կիրառման նպատակով պրոբացիա պրոբացիայի ծառայությանը 2022 թվականն նախատեսում է վերազինել էլեկտրոնային հսկողության համար անհրաժեշտ միջոցներով։ Այս նպատակով նախատեսվում է 110 միլիոն դրամ։ 2022 թվականին քրյա կատարողական հիմնարկներում բժշկական օգնության եւ առողջés դեղորայքի ձեռբերման նպատակով նախատեսվել է 747 միլիոն դրամ, որը 9 միլիոն դրամով ավել է 2021 թվականին այդ նպատակով նախատեսված գումարից։ Շարունակվելու է քրյա կատարողական հիմնարկներում գտնվող իրավախախտում կատարած անձանց դասիրակության եւ կրթության ծրագրերի իրականացումը, որոնցում նախատեսված է ներգրկել 110 անձ։ Տարեկան հաստատված ծրագրերին մասնակցած եւ հավաստագրե ճտած ունկնդիրների տեսակարար կշիռը մասնակիցների ընդհանուր թվանակի մեջ նախատեսվում է 80%։ դոքոս. 2021 թվականին քրյա կատարողական հիմնարկների Շենքային պայմանների բարելավման նպատակով պետական բյուջեից գումարներ չեն հատկացվել։ 2022 թվականին այս նպատակով նախատեսվում է 2 միլիարդ 120 միլիոն դրամ, որից 1 միլիարդ 765 միլիոն դրամը բյուջետային աջակցության գումարներից եւ այն ուղղվում է քրյա կատարողական հիմնարկներում ապահով հաշմանդամություն ունեցող անձանց համար մաճելի պայմանների եւ համապատասխան հարմարանքների ապահովմանը։ Ինչպես նաեւ արտարադրության նախարարության Արմավիր քրյա կատարողական հիմնարկի օթափողության եւ օթո օթորակման համակարգերի ներդրման։ Իրավական իրազեկում եւ տեղեկատվության ապահովում ծրագրի գծով 2022 թվականին նախատեսվել է 635 միլիոն դրամ, այս ծրագրի շրջանակներում նախատեսվում է ապահովել Հայաստանի իրավական տեղեկատվության համակարգում առリスկայքու մոտ 78000 էլեկտրոնային աջերի հրատարակում, իրավական ակտերի էլեկտրոնային ժողովածուի պարբերական համալրում։ Արտադարձության համակարգի աշխատակիցների վերապատրաստում եւ հատուկ ուսուցում ծրագրի գծով 2022 թվականին նախատեսվել է 479.600.000 դրամ։ 2021 թվականի համար՝ ապակասը հատկացվել 15 միլիոն դրամ պայմանավորված քրեակատարողական հիմնարկներում օպտիմալացման գործընթացներով։ Այս ծրագրերում նախատեսվում է ապահովել 2250 հատուկ ճարայողների, 315 դատավորների, 176 դատախազների, 150 դատական ղեկադրիչների վերապատրաստումն ու հատուկ ուսուցումը, ապահովելով վերապատրաստման հավաստագրի տրացում կնդիրների 90% տեսակարար կշիռ։ Հարկադիր կատարման ծառայություններին 2022 թվականին նախատեսվել է 2 միլիարդ 858 միլիոն դրամ։ 2021 թվականի համատ լրացուցիչ նախատեսվել է մոտ 516 միլիոն դրամ, որից 476 միլիոն որի դրամը հիբրիդ փոստ նամակների էլեկտրոնային համակարգի ներդրման պայմանավորված փոստային ծառայությունների փոխատուցման եւ 40 միլիոն դրամը վարչական ծախսավորումների ծերկերման նպատակով տ Data իրավական բարեփոխումների շրջանակում իրականացվելու նախատեսվում է իրականացնել եւ ավարտել ընթա, ընթացքի մեջ գտնվող կատարողական վարույթների 60%-ը բրնագանձման ենթակա գումարի նկատմամբ բրնագանձված գումարի եւ աճուրթով վերականգնված գումարի տեսակարար կշիռը, որը նախատեսվել է մոտավորապես 11%։ Հակակոռուպցիոն քաղաքականության մշակում, ծրագրի համակարգում եւ մոնիտորինգի իրականացում ծրագրի գծով նախատեսվում է 1 միլիարդ 500 միլիոն դրամ ուղղել հակակոռուպցիոն կոմիտեի եւ դատարանների շենքերի կառուցմանը կառուցմանը ՏՏ կան իշխանության գործունեության ապահովում եւ իրականացում ծրագրով նախատեսված է 1 միլիարդ 705 միլիոն դրամ։ Ծրագիրը գծով ծախսերը նախատեսվում է իրականացնել ԵՄ կողմից արդարադատության ոլորտի բարեփոխումներին ուղված բյուջետային աջակցության ծրագրով նախատեսված գումարներից։ Ծրագրով նախատեսված գումարներն ուղղվում են հակակոռուպցիոն դատարանի բնականոն գործունեության ապահովմանը եւ դատավորների թվանակի ավելացման պայմանավորված ծախսերի փոխհատուցմանը։ Շնորհակալություն։